Արտակին Սամսոնյան, ռեստորանային ոլորտի մարդկանց հետ էիք հանդիպում, նրանք դժգոհում են, որ այս օրերին չեն կարողանում աշխատել, դժում է։ Ինչ որոշեցիք, որ ինչպես հասկացա, առաջարկներ են ներկայացնել, որ դուք ներկայացնեք կառավարությանը կամ պարետատանը, ամփոփ, եթե կարելի։ Այս ոլորտի ներկայացուցիչները նախ ուզում են կանխատեսելիություն կառավարությունից, ինչպես օրինակ եղել է Վրաստանում։ Ասել են այս ժամկետում բացում ենք, օրինակ տուրիզմը կաշխատի, վերջ տուրիզմը պիտի աշխատի, բայց այսօր փաստորեն մեր կառավարությունը որդեգրել է մի քաղաքականություն, որ մարդկանց մոտ կանխատեսելիություն չի առաջացնում։ Ասում է այսօր կաշխատեք, բայց իմացեք, որ մենք ամեն պահի դա կփակենք։ Բայց ինչու՞ն է խնդիրը։ Այս ոլորտը միայն ռեստորանների հետ կապված չէ, սա մեծ ինդուստրիա է։ Մենք նոր ամբողջական շղթան բացեցինք, ռեստորաններ, հարսանյաց սրահներ, ոչ թե ռեստորան, այլ հագուստի սրահներ, հանդիսավարներ, երգիչներ, պարիխմբեր, օպերատորներ, իվենթ մենեջերներ, այսինքն սա մի մեծ շղթա է, ինդուստրիա է, որ այս մարդիկ դուրս են մնում այդ կանխատեսելիությունից և չեն կարողանալու իրենց գործունեությունը կազմակերպել։ Հիմա մենք պիտի խնդիր առաջադրենք կառավարությանը, որ պիտի հստակ սահմանի, թե արդյոք միջոցառումներ կարող են իրականացվել, ինչ թվով մարդիկ, մարդկանց ինչքանով կարող են այդ միջոցառումները լինել, և արդյոք լինելու է երբևէ կանխատեսելիություն, թե շարունակվելու է ամեն պահի այն իրավիճակը, որ այս պահին աշխատում եք, հիմա եթե հետո կարող է չաշխատեք, մենք կարող ենք ձեզ արգելել։ Հիմա խնդիրը գիտեք, այս մարդիկ ծայրահեղ վիճակում են հայտնվել, որ նույնիսկ եթե հիմա նրանց գործունեությունը թույլատրվի, նրանք նույնիսկ շահույթ արդեն չեն հասցնելու ստանան, նրանք պիտի մարեն իրենց կուտակած բարդքերը։ Ահա այսպիսի իրավիճակ վիճակ է, և այս իրավիճակին կառավարությունը պիտի լուծում տա։ Բայց որտեղ պետք է աշխատեն, եթե հարսանիք չկա, գնուկ չկա, ծնունդ չկա։ Ամբողջ խնդիրն դա է, հիմա մարդիկ ասում են, եթե բացում են բոլոր գործունեության ոլորտները, եթե թույլատրվում են ռեստորանների աշխատանքները, մարդիկ գալիս են ռեստորան, հետևաբար մեզ պետք է հստակ իմանալ, արդյոք 10 հոգին, 20 հոգին, որ գալիս են ռեստորան, իրենք կարող են միջոցառում անցկացնել, օրինակ ծնունդ, թե ոչ, թեկուզ տարբեր սեղանների մոտ սոցիալական հեռավորությունը պահպանելով 5-5 հոգի նստելով, արդյոք իրենք կարող են ոչ թե ներկայություն ռեստորանում, այլ միջոցառում կարող ենք դա անվանել, թե ոչ։ Եվ որ դեպքում դա ռեստորանի ները կարող են տուգանվել։ Եվ ընդհանրապես կառավարության այս քաղաքականությունը իրենց համար շատ անորոշ է, և մարդիկ չգիտեն, մարդիկ պիտի փակեն վարկեր, մարդիկ վերցրել են կանխավճարներ, մեծ միջոցառումներ կազմակերպելու, օրինակ հարսանիքներ, կնունքներ, այդ կանխավճարները վերցրել են, իրենք այդ կանխավճարների մի մասը իրենց ծախսումներն են իրականացրել, և հիմա փաստորեն այդ միջոցառումները չեն կազմակերպվում, մարդիկ չգիտեն ինչ անեն, կանխավճարն էլ հետ տալ չեն կարող։ Սա խնդիրներից մեկն էր, որ ընշեցի, բազմաթիվ են այս ոլորտում խնդիրները, բազմաթիվ։ Այսինքն իրենք կոնկրետ տեղեկատվություն ունեն, որ եթե թույլատրի կառավարությունը կամ պարետատունը, քանի հարսանիք պիտի անեն, այսպես ժողովրդական լեզով բացատրեցա, քանի կանի պիտի անեն։ Այսինքն կառավարությունը ընդհանրապես թույլատրելու է միջոցառում իրականացնել, թե ոչ, և եթե թույլատրելու է, եթե օրինակ ասում է, չգիտեմ, հունիսի 15-ից արտակարգ դրություն ավարտվեց, թույլատրելու եմ, ենթադրենք, եթե երկարաձգեցին, թույլատրելու եմ, բայց նորից եմ ասում, թույլատրելը քիչ է, որովհետև կառավարությունը շատ հակասական ազդանշաններ է տալիս, այսինքն համ ասում է, թողում եմ, համ իմացի, որ կարող է չանես, ինչ-որ պահի փակեմ։ Հիմա տեսեք, եթե ռեստորանի սեփական ատերը և հանդիսավարները, այս մարդիկ, արդեն պլանավորված է ինչ-որ հարսանիք, և այդ հարսանիքը պիտի լինի թույլատրելուց հետո։ Հիմա կարող է գապա, որ կառավարությունը ասի, հոպ, վերջ, փակում եմ, և այդ հարսանիքը նորից չկայանա։ Այսինքն այստեղ մեծ ռիսկերի մասին են խոսում, և այս մարդիկ կանգնած են այդ ռիսկերի առջև։ Հիմա դուք ուղարկելու եք կառավարության առաջարկները, հա։ Մենք, այո, կձևակերպենք առաջարկները, կձևակերպենք պահանջը, և կուղարկենք կառավարություն, որպեսզի իրենք մեխանիզմներ մշակեն, և հասկանան, թե այս մեծ ինդուստրիան, այս մեծ շղթան ինչպես պետք է կառավարել, և մարդիկ կարողանան իրենց գործունեությունը ծավալել։ Թերի աշխատանքի հետ գործունենք պարետատան կողմից, փաստորեն Տիկին Սամսոնյան։ Եթե հիշում եք, ես մի անգամ արդեն բարձրացրել եմ միջոցառումներ կազմակերպողների խնդիրը, որ օրինակ այդ մարդիկ դուրս էին մնացել սոցիալական աջակցության ծրագրերից, և այո, սա մի շղթա է, որը կառավարությունը կամ չի գնահատել,
որպես տնտեսական գործունեության շղթա կամ պարզապես չգիտի դրա հետ ինչպես վարվել, բայց սա չի արդարացնում կառավարությանը, որտեղ նորից եմ ասում, այս մարդիկ գործունեություն են ծավալում եւ հարկեր են ունում։ Օրինակ, մեր մասնակիցներից մեկին հաստիպել էին, որ ինքը հարկերը վճարի, հարկերը վճարել էր, հաջորդ օրը աձն փակել էր։ Վերջ, այլևս ինքը գործունեություն հարկերը վճարել էր, կարևորը պետությանը հարկերը տվել էր, բայց ինքը այլևս հարկատու չի լինելու պետությանը, որտեղ ստիպված իր աձն փակել է։ Այսպիսի իրավիճակ է։